Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 61 Անին համառոտագրել է խնդիրը. Կազմիր արտահայտություն եւ լուծիր այն։ Համառոտագրությունը կարող ենք կազմել այսպես։ Անին հատվածը բաժանել է 3 մասերի։ Առաջին մասի երկարությունը 250 սանտիմետր է։ Առաջին հատվաճի երկարությունը 250 մմ է։ Երկրորդ հատվածը առաջինից մեծ է 60 մմով։ Որքան է երրորդ հատվածի երկարությունը, եթե Ընդհանուր հատվացի երկարությունը 700 մմ mm. է։ Խնդիրը կարող ենք գրել հավասարություն կազմելով 700-ից 255 գումարած 250 գումարած 60։ Կարծում եմ ինքնուրեն կարողanak լուծել այն։ են. Կարող ենք նաև կատարել հերթական հաջորդական քայլերի տեսքով։ Բաժություն 362։ Աշոթի մտապահած 3 թվերի գումարը 777 է։ Առաջինը 189։ Երկրորդը 17-ով մեծ է առաջինից։ Որն է երրորդ թիվը։ Դարձյալ կարող ենք կատարել հաջորդական հայլերով գործողությունները 189-ին գումարել 17, ապա 189-ին գումարել մեր ստացած 206-ը եւ վերջում 777-ից հանել ստացված պատասխանը։ Կամ կարող ենք կազմել արտահայտություն եւ լուծել այն։ Մաթեմատիկական գործողությունները չեմ կատարում, որքան էլ որ, որ, որ Ձեզանից շատերի համար դա զարմանալի է։ Ես չեմ ուզում ամենից տալ, այնպես որբեսի դուք մի այն արտագրեք։ Իմ խնդիրը կրկնում եմ. այն է, որբեսի երեխան կարողանա բացատրելուց հետո ինքնուրույն լուծել խնդիրը։ Armeni մտապահած 3 թվերի ցածրինը 77 է։ Երկրորդը 17-ով փոքր է առաջինից։ Երրորդը 2 անգամ մեծ է երկրորդից։ Որքան է այդ թվերի գումարը։ Նախ առաջին հարցով 77-ից կհանենք 17։ Ապա ստացված պատասխանը կբազма պատկենք 2-ով եւ վերջում 3 թվը կգումարենք իրար կամ կկազմենք հավասարություն եւ կլուծենք այն։ Բարոյություն 363։ Մեքնաբանին խնդրի համարոտագրությունն ու լուծումը։ Երեք արկղում կա 131 կիլոգրամ խնձոր։ Առաջին արկղում կա 41 կիլոգրամ, իսկ երկրորդում 3 կիլոգրամով ավելի քան առաջինուն։ Որքան խնձոր կա երրորդ արկղում։ Համարոտագրությունը կազմվել է այսպես. Առաջին 41, երկրորդ 41-ին գումարած 3 եւ երրորդ հարցական։ Ընդհանուրը 131։ Կազմված է հավասարություն. 131-ից հանած 41-ին գումարած 44։ 44-ը ստացել ենք 41-ին 3 գումարելով՝ դախնդրի պահանջներ։ Իսկ վերջում ընդհանուրից հանել ենք մեր ստացված թիվը՝ 85-ը։ Բաժություն 364։ Կանوتում կա 875 կիլոգրամ զմերուկ։ Առաջին օրը վաճառեցին 345 կիլոգրամ։ Երկրորդ օրը 18 կիլոգրամով ապակաս քան առաջին օրը։ Մնացած զմերուկը վաճառեցին երրորդ օրը։ Որքան զմերուկ վաճառեցին երրորդ օրը։ Դարձյալ նախ կգտնենք թե որքան վաճառեցին երկրորդ օրը։ Դրա համար նախ 345-ից կհանենք 18։ Ապա 345-ին կգումարենք մեր ցածած պատասխանը եւ վերջում ընդհանուր թվից կհանենք երկու օրվա վաճառված զմերուկների քանակը կամ կկազմենք արտահայտություն։ Ավտոմեքենայի բաքում կա 66 լիտր վառելիք։ Առաջին օրը ծախծված 24 լիտր, իսկ երկրորդ օրը 7 լիտրով ավելի, քան առաջին օրը։ Մնացած վառելիքը ծախծվեց երրորդ օրը։ Որքան վառելիք ծախծվեց երրորդ որ օրը։ Դարձյալ եղանակը նույնն է։ Առաջին օրվա ծածված 24-ին դու գումարենք 7, ապա 24-ին կգումարենք մեր ստացած պատասխանը եւ վերջին ստացած պատասխանը կհանենք 66-ից։ Կամ կկազմենք արտահայտություն։ Բաժություն 365 Դատարիր գործողություններ ելված քայլաշարով եւ մեկնաբանիր արդյունքը Մտապահիր որևէ թիվ այդ թվին ավելացրու 25 արդյունքը մեծացրու 5-ով Արդյունքի ցանիր մտապահած թիվը պատասխանը համեմատիր 30-ի հետ Գործողությունները տեսնում է կարծոմամբ ողնաբանության կարիք ունեն Բաժին 366 6 մատիտի համար հաստիկը վճարեց 480 դրամ որից հետո մատիտի գինը 20 դրամով է ժանացավ Որքան էժ է այժմ 1 մատիտը Նախ պետք է 480-ը բաժանենք 6-ի, որովհետև իմանանք, թե հասմիկի մատիտը գնելու պահին որքան արժեր 1 մատիտը։ Ապա ստացված արժեքից հանենք 20։ 7 գրիչի համար Սուրենը վճարեց 560 դրամ, որից հետո գրիչի գինը 10 դրամով թանկացավ։ Այժմ որքան պետք է վճարել այդ գրիչից ևս 8 հատ գնելու համար։ Այս դեպքում նույնպես 560-ը կբաժանենք 7-ի իմանալու համար 1 գրիչի արժեքը։ Апа դրան կգումարենք 10-ը իմանալու համար թանկացած գրիչի արժեքը։ Եվ ստացված պատասխանը կբազմապատկենք 8-ով։ 8 մետր ժապավենի համար โกհարը վճարեց 480 դրամ, որից հետո ժապավենի 1 մետրի գինը 20 դրամով թանկացավ։ Այժմ որքան պետք է վճարել այդ նույն ժապավենից եւս 8 մետր գնելու համար։ Խնդրի լուծման տարբերակը դարձյալ նույնն է։ Նախ 480-ը կբաժանենք 8-ի, իմանալու համար 1 մետր ժապավենի արժեքը։ Ապա ստացված պատասխանին կգումարենք 20, որն էլ կբազմապատկենք 8-ով։